Անտոն Քոչինյանի կառավարման տարիներին Բեկում մտցվեց հետպատերազմյան Խորհրդային Հայաստանի աղքատ տնտեսության մեջ։ Անտոն Քոչինյանը Խորհրդային Հայաստանի Կոմկուսի 15-րդ քարտուղարն էր։ Նրա կառավարման տարիներին սկսվեցին ատոմակայանի Արփասևանի, ինչպես նաև Սարդարապատի և Ծիծեռնակաբերդի հուշահամալիրների շինարարությունը։ Նրա կառավարման տարիներին Խորհրդային Հայաստանում 100-ից ավելի գործարաններ կառուցվեցին։ Պետական հասարակական գործիչ Վլադիմիր Մովսիսյանը Խորհրդային Հայաստանի Կոմկուսի 18-րդ քարտուղարն է եղել։ Անտոն Քոչինյանի տերիմ գործընկերներից մեկը։ Վերջին տարիներին ասա առաջին անգամն է, որ մեծարվում է խորհրդային իշխանության տարիների Հայաստանի ղեկավարներից մեկը, բայց այդ մեկ բառը չի սազում, ամենաականավոր գործիչներից մեկը, որը իրոք նվիրյալ մարդ էր, իմաստուն, մեծ հայեր, մեծ քաղաքացի և նա ժողովրդական գործիչ էր, ազգային էր։ Պետական գործիչ Անտոն Քոչինյանի ծննդյան 100-ամյակի նվիրված մեկշաբաթյա միջոցառումների շարքը մեկնարկեց հարազատ Վահագնի գյուղում։ Խորհրդային Հայաստանի պետական ականավոր ղեկավարի մասին հայրենի Վահագնիում շատ պատմություններ գիտեն։ Գյուղի զարգացումը տարիներ շարունակ կապված է եղել հենց նրա անվան հետ։ Այս գյուղում եթե այսօր ջուր գոյություն ունի, բոլորը իրան գլխավորության ա եղել։ Անտոն Քոչինյանի ժամանակ Հայաստանի բնակչությունը ապահովեց, հանգիստ էր վաղվա համար։ Անտոն Քոչինյանի ժամանակ ստեղծված շատ արժեքներ երկար ժամանակ կմնան մեր ժողովրդի հիշողության մեջ, իբրև ազգային հպարտության առարկա։ Վահագնի բնակիչները ընդհանրապես հպարտանալու շատ բան ունեն։ Բազմաթիվ հայտնի մարդիկ են այս գյուղում ծնվել։ Ունեցել ենք Կենտկոմի քարտուղար կոմունիստների ժամանակ, ունեցել ենք Գորսկոմի նախագահ, ունենք հերոս, պատերազմի հերոս Կարնիկ Վարդումյան, ունենք Գուսան, որ աշխարհչակ պրոֆեսորներ չեք ունեցել։ Հարիր ձեի պրոֆեսորներ ենք ունեցել։ Անտոն Քոչինյանի ծննդյան 100-ամյակի նվիրված միջոցառումը մեկնարկեց նրա անվան դպրոցի բակում։ Հոբելյանական միջոցառմանը ներկային Հայաստանի Հանրապետության փոխվարչապետ Արմեն Գևորքյանը, Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը, Գուգարաց թեմի առաջնորդ Տեր-Սեպու հարքեպիսկոպոս Չուդյանը, Լոռու ձոր հայրենակցական միության նախագահ Սերգո Երիցյանը և Անտոն Քոչինյանին ճանաչող ու գնահատող մարդիկ։ Անտոն Քոչինյանի հետ կապված բազմաթիվ հիշողություններ ունեն հատկապես նրա հարազատները։ Նրա մահվանից հետո ես նորից որբացա, իմ հորս ես շատ շուտ եմ կորցրել, դեռ 70 թվականին, և ուրեմն Անտոն Երևանչը ինձ համար իրոք որ հայր և խորհրդատու է եղել։ Հոբելյանական միջոցառումներից առաջ ամբողջությամբ ասֆալտապատվել է գյուղ բերող ճանապարհը, որը տարիներ շարունակ անբարեկարգ վիճակում էր։ Ճանապարհ չկար, երևակայի Լոխկավիտին գյուղի տատինին մնում։ 8 հորում կառուցեցին 1 կիլոմետր 300 մետր ճանապարհը։ Եվ որակով եւ տեղի։ Միջոցառման ընթացքում հայտարարվեց, որ շուրջ 60 միլիոն դրամ կհատկացվի գյուղի Անտոն Քոչինյանի անունը կրող դպրոցի վերանորոգման համար։ Ելույթներից հետո դպրոցի բակում բացվեց Անտոն Քոչինյանի կիսանդրին, քանդակի հեղինակը Սարգիս Ղարիբյանն է։ Այն ինչ որ նոր ասվեց, խոսվեց, մեծ հպարտություն էր առաջացնում, եւ ես կարծում եմ այսօրվա Սերունդի, անկախ Հայաստանի այսօրվա իշխանությունների մեծ խնդիրն է այն ամենը, ինչ որ հպարտանում է մեր ժողովուրդ և մասնավորապես Անտոն Քոչինյանի օրոք ստեղծվածով, որ պահպանենք և զարգացնենք։ Մենք հատկապես լոռեցիներս հպարտ ենք, որ Անտոն Երևանդի Քոչինյանի հայրենակիցն ենք և հպարտանում ենք նրա կատարած յուրաքանչյուր աշխատանքով։ Միջոցառման ընթացքում հնչեցին Գուսան Զաքարյանի Անտոն Քոչինյանի ծնված երգերից։ Հոբելյանական միջոցառումներն իրենց շարունակությունը կունենան Վանաձորում և Երևանում։ Սպասվում է Անտոն Քոչինյանի արխիվային փաստաթղթերի ցուցահանդես, երկու գրքերի շնորհանդես, Երևանի կենտրոնում նրա կիսանդրու բացում։ Հոբելյանական միջոցառումներից առաջ ստեղծվել է հոբելյանական հանձնաժողով, իսկ միջոցառման կազմակերպչական աշխատանքներով զբաղվել է նաև Լոռու ձոր հայրենակցական միությունը։ Մենք նշում ենք մեր երկրի արժանավոր զավակներից մեկի, Հոբելյանը, գուսակցական պետական գործչի, որը եկավ շենացնելու, բարեկեցիկ դարձնելու Հայաստան աշխարհը։ Միջոցառումն ավարտվեց մատաղի արարողությամբ։ Մերիկոլոլյան, Արման Տիտանյան, Լուրեր։